Մարտունքում ավելի քան 150 մարդու մահվան պատճառ դարձած պայթյունից հետո հակակառավարական բողոքի ակցիաներ են սկսվել։ Լիբանանի մայրաքաղաքում հազարավոր ցուցարարներ նախորդին հավաքվել են խորհրդարանի շենքի առջև, պահանջելով կառավարության հրաժարականը եւ բարեփոխումներ երկրում։ Նրանք վստահ են, որ կատարվածի պատճառը կառավարության ամբոթությունն է ու կոռումպացվածությունը։ Ցուցարարներին ցրելու փորձը վերածվել է ոստիկանների հետ բախումների, ոստիկանները արցունքաբեր գազ ու ռետինե փամփուշտներ են կիրառել։ Ցուցարարներն էլ քարեր ու պայթուցիկներ են նետել ոստիկանների ուղղությամբ։ Ցուցարարները գրոհել են ոչ միայն խորհրդարանի, այլև արտգործնախարարության, էկոնոմիկայի, էներգետիկայի նախարարության շենքերը, պահանջելով բարձրաստիճան պաշտոնյաների հրաժարականը։ Խորհրդարանի շենք ներխուժումը կասեցնելու համար Լիբանանի անվտանգության ուժերը կրակ են բացել շենքի տարածքում։ Ցույցերը ցրելու գործին մասնակցել են նաև բանակը։ Զանգվածային բախումների հետևանքով հարյուրավոր մարդիկ վնասվածքներ են ստացել, մեկ ոստիկան մահացել է։ Նավահանգստում 2750 տոննա ամոնիումի նիտրատի պայթյունի հետևանքով մահացել է ավելի քան 150 մարդ, 60 մարդ այս պահին համարվում է անհետ կորած։ Մի քանի հազար վիրավորներ կան, բացի դրանից մոտ 300 000 մարդ մնացել է անօթևան։ Լիբանանի մաքսային ծառայության պաշտոնյաները վստահեցնում են, որ նախազգուշացրել են իշխանությունների նավահանգստում վտանգավոր բեռի առկայության մասին, որը ի դեպ այնտեղ եղել է տարիներ շարունակ, սակայն իշխանությունները անտեսել են վտանգը, ինչն էլ զայրացրել է լիբանանցիներին։ Լիբանանի վարչապետ Հասան Դիաբը ճգնաժամից դուրս գալու համար առաջարկել է արտահերթ խորհրդարանական ընտրություններ անցկացնել։ Նա խոստացել է կառավարության առաջիկա նիստում նման նախաձեռնությամբ հանդես գալ։ Ի դեպ Հասան Դիաբը նույնպես ցուցարարների սև ցուցակում են պահանջում են նրա, նախագահ Միշել Աունի և խորհրդարանի նախագահի հրաժարականները։ Նավահանգստի աղետը միայն խորացրել է ժողովրդի դժգոհությունը իշխանություններից, հակակառավարական բողոքի ալիքը Լիբանանում սկիզբ էր առել դեռ նախորդ տարի, երբ երկիրը հայտնվել էր աննախադեպ տնտեսական ճգնաժամում։ Լիբանանի արժույթը, լիբանանյան ֆունտը, դոլարի նկատմամբ արժեզրկվել է 80%-ով, երկիրն իր պատմության վատագույն տնտեսական ռեցեսիան է ապրում։ Բեյրութի պայթյունի հետևանքով զոհվել է 13 հայ, նախորդին հայտնի է դարձել, որ նրանցից մեկը միանձնուհի Սոֆի Խոսրովյանն է, քույր Սոֆյան իրանահայ էր և որպես մայրապետ ծառայում էր Լիբանանի վանքերից մեկում։ Նա գթության քույրերի միաբանության անդամ էր։ Հայ համայնքում վիրավորների թիվը հասնում է 300-ի, նրանցից 120-ը ծանր վիճակում գտնվում են հիվանդանոցներում։ Ամբողջ աշխարհն այսօրերին օգնության ձեռք է մեկնում Լիբանանին, նախորդին Երևանից առաջին թռիչքով Բեյրութ ուղևորվեց կառավարության 12 տոննա հումանիտար աջակցությունը Լիբանանի կառավարությանը, հիմնականում դեղորայք և բժշկական պարագաներ։ Սփյուռքի գործերի գլխավոր հանձնակատար Զարե Սինանյանը, որը նույնպես Վարդնոց օթանավակայանում էր, ասել է, որ Լիբանանում Հայաստանի դեսպանատանը կան ցուցակագրված լիբանանահայեր, ովքեր Հայաստան գալու և Հայաստանում բնակվելու ցանկություն ունեն։ Նա չի բացառել, որ ոմանք Հայաստան կարող են գալ հենց Լիբանան հումանիտար օգնություն տեղափոխած ինքնաթիռով։ Օգոստոսի 11-ին երկրորդ չվերթով օգնություն կուղարկվի հայ համայնքին, մասնավորապես Գույք և Պարենամթերք։